Bob, es wohnt seine Ahnung. Nein. Long division, short hashtag. Jete tovas kesoras, ne? Analyst the pro to stanas student of the month. Bob, du amerikakan mathem ches haskanum. Du menak haikakanı gides. Ինչի՞ս չես սովորածում, ինձ մի խանգարի։ Եթե այս իրավիճակը ձեզ ծանոթ է, ապա դիմեք դասատու ընկերությանը, որտեղ պրոֆեսիոնալ մասնագետները առանց բարկանալու ձեր երեխաներին կսովորեցնեն մաթեմատիկա, հայերեն, տարբեր լեզուներ, շախմատ, երաժշտական գործիքներ, նկարչություն, ծրագրավորում, ինչ ասես։ Մենք արդեն գործում ենք 5 տարի, և մեզնից օգտվում են հազարավոր ծնողներ։